Ելի դու կոնցերն պետք է մոտ կործես քո բիզնեսը։ Բիզնեսը լինելու է Ռաֆո գրուպի մի մասնիկը։ Դու միշտ լիս մեղադրել ես։ Բա ո՞նց չմեղադրել։ Կանգնում նայում ես աչքերիս մեջ ու բացարձակ սուտ ես խոսում։ Ասա, դա որ ոնց որ դպոչ ունենք։ Հանկարծ չխառնվես։ Բա որ կրակ ես, դա ո՞նց։ Ինձ էլ հենց այդ հետաքրքրում, կգրակի դե չէ։